Տեսնացելով ինչ նկատի ունեք արցախցիներին օգնելու որ վերադառնան Հայաստան, կառավարությունը ասում է մենք այդ գործընթացը կազմակերպում ենք։ Օգնությունը տարբեր, որ տարբեր դրսևորումներ ունի օգնություն կոչվածը։ Օգնությունը տվյալ դեպքում ամենաառաջնայինը, որպեսզի մարդիկ չպատկերացնեն, որ սա ինչ-որ աթոռակռիվ է կամ ինչ-որ քաղաքական պայքար, թեև իշխանության ձգտման երևույթ ինքնին հանցավոր չէ բնականաբար, բայց տվյալ դեպքում դա չի խնդիրը։ Տվյալ դեպքում իշխանության փոփոխության միջոցով քաղաքականության փոփոխությունը, ես համոզված եմ, որ Հայաստանում իշխանությունը փոխվելուց հետո եւ Արցախում եւ Հայաստանում անվտանգային միջավայրը կտրուկ փոխվելու է եւ մենք այս բառնալիքները, որ տեսնում ենք, դրանք այլևս չենք տեսնելու կամ ընթացքում արդեն չենք տեսնելու եւ ամենակարևոր, եթե այս իշխանությունը պատերազմ է բերում եւ մենք պատերազմի լայնամասշտաբ պատերազմի նախաշեմին ենք իրենց պատճառով, նույն Նիկոլ Փաշինյանը հաստատ չի կարող եւս մեկ պատերազմ ղեկավարել եւ եւս մեկ պարտության տանել մեր ժողովրդին։ Այսինքն ցանկացած պարագայում իշխանապահությունը դառնում է անվտանգության ապահովման գլխավոր նախապայման։ Սա է, իսկ օգնությունը տարբեր ձևերով կարող է լինել, խոսակցություններ կամ որոշակի հատվածի տարհանման խնդիրները լուծվում, մենք նաեւ որպես քաղաքացիներ կարող ենք օգնել, բայց կրկնեմ, այստեղ պետության ֆունկցիան է իրենց պաշտպանելը, պետության ֆունկցիան է իրենց անվտանգությունը ապահովելը եւ ի վերջո նաեւ Հայաստանի անկախության եւ սահմանադրության համաձայն Հայաստանը հանձնառություն ունի Արցախի անվտանգության եւ պաշտպանության հարցում։ Մենք ճիշտ ենք հասկանում, որ երկրում իշխանապահություն լինի, Արցախը կարելի է հետ բերել։ Արցախը հետ բերել, ասած, շատ լայն հասկացողությունը, Արցախը այս վիճակից կարելի է դուրս բերել։ Նախ առաջինը դա, հետո արդեն կհասկանանք ինչ է պետք անել եւ ամենակարևոր կոնկրետ քայլերը դա Պրահյան գործընթացից դուրս գալն է ընդհանրապես։ Կոնկրետ քայլերը մեր դաշնակիցների Իրանի եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները հստակեցնելն ու վերականգնելն է։ Կոնկրետ քայլը բանակի վերականգնումը, որը մենք տեսնում ենք, որ հետևականորեն չի արվում եւ սահմանապահող զինվորը, սահմանապահող սպան մի քանի անգամ բազմապատիկ ավելի քիչ է վճարվում, քան այստեղ քաղաքի կենտրոնում խաղաղ ցույց անող ցուցարարի վրա հարցակվող ոստիկանը։ Դա նշանակում է, որ այս իշխանության համար իր անձնական անվտանգության ապահովումը ավելի կարևոր է, քան երկրի անվտանգության ապահովումը, եւ մի ուրիշ համատություն է բերեմ կոպիտ թող ինձ ներեն մեր երկրի պաշտպանության համար զոհվածների հարազատները, բայց դա պետական քաղաքականության մոտեցումն է ցույց տալիս։ Մարտի 1-ը, որը մաքուր աթոռակռիվ էր, մարտի 1-ը 2008 թվականի մարտի 1-ի զոհերի հարազատներին վճարում են 30 միլիոն դրամ, իսկ մեր հայրենիքի պաշտպանության համար զոհվածներին վճարում են 10 միլիոն դրամ։ Այստեղ, եւ եթե հիշում եք այդ բանը, Սուրմալուն, որ դեպք եղավ, եթե չեմ սխալվում, 3 միլիոն դրամ էին հատկացրել, այսինքն իրենք պետական քաղաքականությունը ըստ իրենց անձնական անվտանգության են դասավորում, սա է։ Ընդդիմությունը ո՞նց կարող է քննարկել ռազմական օգնություն ցուցաբերելու հարցը։ Բոլոր հնարավոր մեթոդաբանությունները կիրառել են այն դեպքերում, երբ որ մենք պետք է ապահովենք մեր երկրի անվտանգությունը։ Եթե մեր վրա հարձակվում են, մենք պետք է ռազմական միջոցներով պաշտպանվենք։ Օպերատիվ ամբողջական ինֆորմացիայի պարագայում արդեն կարելի է քննարկել, ինչ պետք է անել։ Այդ իշխանության բլեֆն է, որ գիտեք ինչ, մենք հիմա հանձնում ենք 120 000 արցախցիներին ցեղասպանության միայն նրա համար, որ Հայաստանը պահենք, եւ ոմանք մտածում են, դե լավ չի, որ դա տեղի ունեն, որ երեխեքին մորթում են, միգուցե դա մեր փրկության ճանապարհն է, դա սուտ է, դա կեղծիք է, եւ դա ոչ միայն բարոյական առումով է սխալ, այլև քաղաքական առումով, որովհետեւ դրանից հետո անմիջապես գալու է Սյունիք, հետո ասում են, դե լավ, Սյունիքը թող կոտորեն, հետո կասեն Երևանը մի կերպ կպահեն, ու մենք Երևանը կավարտենք։ Երևանի հետ կապված ինձ թվում է, էլի նույն օրերի խնդիր է սա, ոչ։ Ոչ մեկ ոչինչ չի կարող բացառել ստեղծված իրավիճակից ելնելով, բայց առաջին հերթին մենք հաստատ համոզված ենք, հաստատ, որ նույն այն փաստաթուղթը, որ մեր երազանքների փաստաթուղթը չէ, խոսքը նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին է, այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը լիարժեքորեն կարող է գործել, եթե պաշտոնական Երևանը դավաճանաբար կամ հիմարաբար պատերազմ չհայտարարի Ռուսաստանը եւ դուրս գա Պրայան գործընթացից։ Սա շատ կարեւոր հանգամանք է, որը պետք է մեր քաղաքացիները իմանան։ Բանակցային գործընթացը փլուզվել է, երբ որ իրար հակադիր կառույցներ, այսինքն միավորներ, Արևմուտք եւ Ռուսաստանը, զբաղվել են նույն խնդրով։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանն ու Արցախը հանեց աշխարհակաղակական աճուրդի, որի արդյունքում մենք ստացանք հարվածներ բոլոր կողմերից եւ անվստահություն բոլոր կողմերից։ Արևմուտքը
իր շահերն է հետապնդում Ռուսաստանը, իր շահերը, բայց մեր շահերի համադրումը այս իշխանությունը չարեց։ Իսկ մեր շահերի համադրումն այն է, որ մենք պետք է պահանջենք եւ պարտադրենք, եւ եթե չխառնենք իրավիճակը, նոյեմբերի 9-ի հերակոմ համաձայնագրի իրականացում, որ նույն Լաչինի միջանցքներ վերաբերում եւ անվտանգությանը։ Այնիշ մենք տեսանք, որ 22 թվականի հոկտեմբերի 6-ին ու դրանից առաջ էլ գործընթացը տարավ նրան, որ Նիկոլ Փաշինյանը թուրք-ադրբեջանական նախապայմանները բավարարեց, որից հետո արդեն փակվեց Լաչինի միջանցքը եւ մենք տեսնում ենք այն ինչ որ հիմա տեղի ունենում։ Փաշինյանը կարող է որ փոխպատե մանդատը գործի է դնելու եւ արդեն իսկ 40-ից ավել ձերբակալվածներ կան։ Դուք ինչ եք կարծում, հնարավոր է որ իսկապես այսպիսի գործողություններով այս պայքարը նահանջի։ Եթե մենք չենք ուզում հայտնվել խրամատներում, ուրեմն պետք է հայտնվենք Երևանի կենտրոնում, Երևանի փողոցներում։ Ուրիշ տարբերակ չկա։ Մեր քաղաքացիները պետք է ընտրություն կատարեն, կամ իրենք հայտնվում են առաջնագծում կրակի տակ, կամ հայտնվում են պայքարի առաջնագծում, որը կրակ չի ենթադրում։ Սա է ընտրությունը։ Իսկ ընդդիմությունը պատրաստ է միջև վերջ պայքարել, անգամ եթե կարճ ժամկետը։ Ընդդիմությունը ասածը ավելի լայն հասկացողություն է տվյալ դեպքում, ընդդիմությունը մեր ժողովուրդն է, այս նույն ընտրություններն է ցույց տվեցին, որ սրանք զրո են, կեղծիքներով եւ այլն, ընդդիմությունը հիմա ամբողջ հայ ժողովուրդն է, մենք պետք է պատրաստ լինենք կանոնավոր բանակ դառնալ եւ դիմագրավել թշնամու հարձակումներին, որոնք եւ ներսից են եւ դրսից են։